Սա նախկին եկեղեցին է եղել էստեղ, ժողովուրդ ջան, գյուղի եկեղեցին։ Այս, այո, հիմա կասեմ ձեզ, կասեմ։ Ուրեմն հիմք վարը, վարի հատվածում խաչքարերը կան, եւ եկեղեցու որոշ քարեր մնացել են։ Մեր գյուղերում բոլոր 13-րդ դարում այսպիսի այս բազիլիկ եկեղեցիներ են եղել։ Հիմա սա երկար տարիներ վերածել են մշակութային կենտրոնի։ Հիմա այդ մարդիկ, որ ասում են, հարկ, բան, եկեղեցին պիտի հարկենք եւ այն, այս սա պատկանում է եկեղեցուն։ Սովետական ժամանակ բռնազավթված եւ հիմա ժամանակին պահեստել է եղել, եթե չեմ սխալվում, հիմա հավաքավայրը դալիճը ուղակի երկրորդ հարկում եւ հանդիպումների տեղն է։ Առաջին պատարակը ոսկեպարում այստեղ եմ մատուցել։ Եկեղեցու անունը։ Անունը չգիտեմ։ Սուրբ Աստվածածին է, եթե չեմ սխալվում։ Ուրեմն առաջին պատարակը այստեղ մատուցեցի առանց իմանալու։ Եվ դուրս եկանք, տատիկներից մեկը ձեռքից բռնեց, ասեց՝ «Արի բան եմ ցույց տալիս»։ Տարավ այդ վարը հիմքերը ցույց տվեց, քարերը ցույց տվեց, ասաց՝ «Այստեղ մեր եկեղեցին է եղել»։ Բայց մենք չենք իմացել։ Այդպես որպես մեծ տեղ, դալիճ, այնտեղ ենք պատարակ մատուցել եւ այստեղ նաեւ մկրտություններն են կարել։ Գրեթե ողջ գյուղը մկրտված է։ Շատ լավ է։ Այո, ես առիթը օգտագործելով ոսկեպարում են գտնվում սահմանի մեր հերոսական գյուղում, որը վերջին շրջանին ուղակի անցնում է թե ֆիզիկական, թե հոգեկան ցնցումների միջից։ Ուզում եմ այստեղից, այս պատմական վայրից, նշանավոր վայրից, մեզ համար չափազանց կարևոր վայրից շնորհավորել բուժ աշխատողի օրը, որը որպես օր հաստատվել է 2009 թվականին։ Մենք մեծապես գնահատում ենք եւ բժշկությունը, ընդհանրապես կամ բժշկագիտությունը մեր պատմական մտքի մեջ, պատմական բժշկագիտության մեջ համարվել է արվեստների գագաթը, արվեստների արվեստը կարելի ասել, որովհետեւ կապված է ուղղակիորեն մարդու կյանքի հետ, կապված ուղղակին մարդու կյանքի սրբազան տիրույթի հետ։ Եվ բժշկությունն էլ կամ բժիշկն էլ համարվել է շնոր փոխանցող եւ ոչ միայն դեղահապ տվող, այլ աստվածային շնոր փոխանցող։ Պետք է ասել, որ երկար տարիներով պատմական հոլովույթում բժշկագիտությունը եւս ծնունդ է առել մեր կյանքում եկեղեցու ծոցից։ Այնպիսի պատմական, այնպիսի նշանավոր բժշկագետներ ունենք, ովքեր ուղղակիորեն եւ հոգեորական են եղել եւ զբաղվել են մեծ բժշկագիտությամբ։ Եթե անունները շարահարենք, մեզ շատ ծանոթ են Մխիթար Հերացին, Ամիր Դովլաթ Ամասյացին, այնուհետև ավելի ուշ շրջանին Սեբաստիայի դպրոցը, Բունյած Սեբաստացին եւ այլն։ Եվ այս ամբողջ տիրույթում գնահատվել է բժշկի կերպարը որպես ուղիղ համեմատական անցկացնելով եւ որպես մոդել, որպես գաղափար ընդունելով մեր Տեր Հիսուսի կերպարը որպես ամենաբժշկողը։ Այսինքն բժշկի կերպարը բխեցրել են մարդիկ նաեւ հոգեոր իմաստով բժշկապետի, ամենաբժշկապետի կերպարից։ Հետևաբար մեծագույն եւ սրբազնագույն արվեստը, եւ ես մաղթում եմ մեր բժիշկներին, բուժաշխատողներին, բոլոր ծառայության շերտերի մեջ գտնվողներին, իրենց աննկուն կամք եւ աշխատանք, եւ մաղթում եմ, որ թեթեւ լինի իրենց աշխատանքը, որովհետեւ կապված է ուղղակիորեն մարդկանց կյանքերի հետ։ Իրենք ահռելի մեծ ծավալի գործ են կատարում եւ մի քանի պատերազմի ժամանակ ուղղակիորեն զբաղվելով մարդկանց կյանքի եւ առողջության հետ։ Եվ այո, պատերազմական շրջանին մեր խոնարհումն ենք հայտնում են բոլոր մեր ռազմական բժիշկներին, ովքեր իրենց կյանքը ընծայեցին, նրանցից մեծ մասը կամավորաբար ուղղակի գնալով պատերազմի վայր մեր զինվորների կյանքը փրկելու, բայց իրենց կյանքը տվեցին։ Մեր գնահատանքը նաև բոլոր այն բժիշկներին, որոնք այդ դժվարին ժամանակաշրջանում
իրենց մասնակցությունն են ունեցել եւ իրենց մասնագիտական ուղղակիորեն միջամտությամբ կարողացել են բազմաթիվ կյանքեր փրկել։ Ես տեսել եմ նաեւ մեր բժիշկներին, ովքեր ուղղակի ողբերգություն են ապրել յուրաքանչյուր վարկյանին, երբ բժշկագիտությունը կամ իրենց հմտությունները այլևս բավարար չեն եղել կյանքեր փրկելու իմաստով։ Եվ ես մաղթում եմ իրենց միայն անկորուստ կյանք, որովհետև իրենց կյանքը ձեր կյանքը, սիրելի բժիշկներ, բուժ աշխատողներ, ձեր կյանքը անանձնական կյանքը։ Եվ մեր մաղթանքը, որ այս ամբողջ քաոսի մեջ, այս աշխարհի գործառնական աշխարհի մեջ, գործարարական աշխարհի մեջ ոչ մի բան չազդի ձեր մտածումների, ձեր գաղափարաբանության, ձեր ընկալումների եւ ձեր ծառայության ու առաքելության ուղղամտության վրա, որը դուք լիուլի դրսևորում եք։ Անկախ բոլոր պայմաններից, դրանք դժվար են կամ հեշտ են, դուք միշտ եղել եք պայքարի առաջնագծում, մարդկանց կյանքերը փրկելու պայքարի։ Աստված զորացնի ձեզ, օրհնի ձեզ եւ մշտապես հիշեք, դեղահաբի հետ միասին դուք նաեւ շնոր փոխանցող եք մարդկանց։ Բայց նրանք այսօր նաև միացել են ձեր շարժմանը եւ հայտնյաններ, ինչպես Անդրանիկ Պողոսովիչն է, Համլետ Գրիգորիչն է, Տոնոյանը, ես շատ-շատ անուններ կարող եմ ծրել, Դանելյանը, Դանոսների տնորեններ, Սամվել Դանելյանը, որին ուղղակի հեռացրեցին, Գևորգ Թամամյան, ռազմական բժիշկներ, այսինքն ես ինքս անձնապես արդեն քանի տարի մասնագիտացում ունեք, չէ՞։ Այո, դեռ վարդապետականն եմ, վարդապետական թեզը հայ եկեղեցում վերջին կամ հայ եկեղեցում հիվանդացոցման խորհրդի խնդիրն է, որը ուղղակիորեն կապված է մեր եկեղեցում այդ 7-րդ խորհրդի խնդրի հետ, որը միտված է մարդկանց առողջությանը եւ բավականին դա ամբողջությամբ իր բոլոր ցանկերով ցույց է տալիս, թե եկեղեցին ինչպեսի ընկալում ունի կյանքի, առողջության, բժշկության, բժշկագիտության եւ առողջապահության նկատմամբ լայն առումով։ Հետո երկրորդ թեզը արդեն համալսարանական, այլևս Մոնրեալում, Կոնկորդիա համալսարանում, ամբողջությունն էր Հայաստանի առողջապահական համակարգ, անցյալը, ներկան եւ հեռանկարները, աստվածաբանական հայացքով, կենսաբարոյական հայացքով։ Կարելի ասել այդ ոլորտին տիրապետում եք դուք։ Բավական։ Ես վերջի տարիներին արկա պայմաններով չեմ զբաղվել, բայց մինչև 2000 կարելի ասել 12 թիվը եւ դրանից հետո էլ շարունակաբար զբաղվել եմ շատ մանրակրկիտ եւ խնդիրներին եմ ծանոթ եւ չլուծված խնդիրներին եմ ծանոթ եւ լուծումներ առաջարկել եք, թե ինչպիսի լուծումներ կան դրա համար, բայց հիմնական իմաստով այն դիտարկվել է բարոյական լույսի ներքո առողջապահության համակարգի բարելավման իմաստով։ Իդեպ Սրբազան, դուք հանդիպում ունեցաք նաեւ այդ մասնագիտական խմբերի մեջ, նաեւ մեծ թվով բժիշկների հանդիպեցիք։ Հետո նեղացած նաև գրում էին, գրառումներ էին անում, որ մեզ չեն տեղեկացրել։ Դուք պլանավորում եք առաջիկայում, որտեղ իրենք ասում են, մենք պլանային վիրահատություններ ենք ունենում, արտակարգ դեպքեր, պետք է առնվազն 3 օր առաջ տեղեկացնեն, որպեսզի մենք կարողանանք գոնե 3-ան ժամերին այդ հանդիպումներին պատշաճ մասնակցել։ Հանդիպումները կլինեն, որպեսզի ավելի շարժունակ լինի, կամ ինչպես հիմա են ասում, մոբիլ լինի, կլինեն փոքր խմբերով եւ ապա ընդլայնված եւ ապա ընդլայնված խմբով, որովհետեւ մենք թե ժամանակային իմաստով, թե իրենց զբաղվածության իմաստով մենք պարզապես պիտի փորձենք այդ բոլորը հարմարեցնել եւ գտնել, այն ոչ թե գտնել, արդեն իսկ պայմանավորվածություններ ունենք ամենաարդյունավետ ճանապարհը հավանաբար մշակելու նաև ծրագիր առողջապահական համակարգ։ Այո, հայեցակարգեր են մշակվում, ուղղություններ են մշակվում։ Ես ասում եմ, շատ մեծ ծավալով պատրաստված ունեի եւ ունեմ։ Եվ միևնույն ժամանակ հիմա ուղղակի ժամանակները ընթացքում փոխվել են եւ բավականին հավելումներ կան, փոփոխություններ կան, բնականաբար։ Բայց ոլորտը ամբողջությամբ պատկերացնում եմ, ամբողջությամբ ծայրից ծայր սկսած հիվանդանոցային բժշկական կենտրոնների խնդիրների եւ լուծումների մակարդակով մինչեւ առողջապահությունը որպես ամբողջական ոլորտ, բարոյագիտականից սկսած մինչեւ ֆինանսական բաշխումները։ Դե կենտրոնի կառուցումը արդեն ձեզ։ Այո, կենտրոնն էլ կառուցել ենք, բայց վերա հոգեվոր վերականգնողական կենտրոնը քաղցկեղով երեխաների, հուսամ ժամանակը կլինի կայցելենք։ Այսօր։ Այսօր կայցելենք։